Եվ հիմա պետք է նաև սիրով ողջունենք մեր տաղավարում մեր ավագ գործընկերներին, մեր տաղավարում է Մարաթորձյանը, մեր արխիվը հաղորդման հեղինակ եւ վարող, եւ Բաբկեն Գադաչիկը սովետական բանակի մարտիկների եւ սահմանապանների համար տրվող հաղորդումների եւ փոխանակման խմբագրության ռեժիսոր։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եվ Բաբկենն էլ բարի է եկել ոչ միայն մեր տաղավար, այլ եւ հերոստատեսություն։ Ու ինչ լավ էր, Պաստորին Նոնայի ծնունդն է այսօր։ Մեր ասեց, որ ինքը չի կարոտում հերոստատեսությանը։ Այո։ Մենք ենք կարոտում, բայց իրեն։ Եվ Նոնա սրտանց շնորհավորում Բաբկեն միացավ։ Ես էլ եմ միանում։ Ես ինչ շքեղ եղավ, Պաստորին Բաբկենի հետ ենք շնորհավորում Նոնայի ծննդյան օրը։ Շնորհավոր, լավոր։ Հիշում ենք։ Շնորհավոր։ Բաբկեն Գադաչիկը ուրեմն հերոստատեսության հնաբնակներից է, հիմա որ տարիներ արդեն այստեղ չի աշխատում, եկել էր եւ չենք կարողանում միջանցքների բերել տաղավար։ Կարոտով այսպես պատտում էր բոլոր հարկերում եւ անցնում էր սենյակներից, այսպես նայելով, սա մեր սենյակներ, սա մյուս սենյակ։ Ես եմ խոսում, որ թվականից ես աշխատել մեր հայկական հերոստատեսությունում։ 1968 թվականի նոյեմբերի 22-ից, ինչու եմ հիշում այդ օրը, որովհետև հերոստատեսություն մտնել է ինձ համար բեկումնային մի իրադարձություն դարավ կոչակցած մեջ։ 18 տարեկան եւ մի քիչ։ Աշխատեցի որպես ռեժիսորի օգնական երիտասարդական խմբագրությունում եւ հենց առաջյուրը փոքր քսենագում երկու հզոր անհատականություններ, ռեժիսորներ Ռոբերտ Շինյանը բարյության խորհրդանիշ եւ Ռուբեն Հովանիսյանը ռեժիսոր, որից ես սորեցի ճաշակ եւ շատ երկուսն էլ հրաշալի պրոֆեսիոնալներ են, ես էլ եմ բախտ ունեցել իրենց հետ աշխատել, շփվել, այո, եւ շատ կարքին մարդիկ են Ռոբերտ Շինյանը եւ իհարկե Ռուբեն Հովանիսյանը, որին նույնպես հիմա կարող եմ ողջունել։ Ոչ մի կերպ չենք կարողանում բերման ենթարկել տաղավար, մի օր պիտի համոզենք Ռուբեն Հովանիսյանին բերել, որտեվ շատ լավ պրոֆեսիոնալ է, շատ լավ ռեժիսոր։ Դե հենց այդ գործին է։ Տեսնենք սա աշխատի թե չէ։ Լավ, ես կուզեմ մի քիչ պարոն Ռոբերտ Վահագնը ասում, Վահագն ջան, ասում Ռոբերտ Շիրինյանին, ես էլ եմ շատ շատ վաղուց շատ լավ հիշում, որտեվ իմ առաջի ռեժիսորն է եղել, որ հանրայինում ուրեմն կազմակերպել էին մի հերոստան ներկայացում եւ ես խաղում եմ այդ ներկայացման մեջ, հետո Ռոբերտ Շիրինյանի հետ շատ մտերմացանք եւ մի խոսքով էներգիայով լի, փոքրահասակ, բայց մեծ հոգով անձնավորություն, որը ուրեմն ամբողջ հանրային հերոստանկերությունը պահում էր լավ։ Որպես դերասան եք մասնակցում դուք։ Այո։ Ինքը Ռոբերտ Շինյանը երեխաների հետ հրաշալի կարողանում էր աշխատել մանկական խմբագրությունում։ Հենց մանկական խմբագրության, մանկական խմբագրության գլխավոր խմբագիրն էր, կարծեմ։ Այո։ Եթե չեմ սխալվում։ Մի քիչ այդ մտնոլորտը հիշեցրում ես։ Ինչ տեսակի մտնոլորտ էր հերոստատեսությունը։ Այդ թվերին արտակարգ էր, որովհետև այլևս երբեք ոչ մի տեղ ես չտեսա, որ մի տեղ հավաքված լինեն այդքան հետարքիր, տաղանդավոր, հարինասեր, ինչու՞ չէ։ Եվ հումորով լի մարդիկ։ Այնպես որ իմ կյանքի 1/3-ից էլ պակաս է հերոստատեսությունում աշխատելը, որտեղ աշխատեցի մինչև 91 թիվը։ Գիտես, մինչև 91 գալը, գիտեք, դա այդպես 60-ականների մասին որ ասում եք, այդ անունները որ տալիս այդ մթնոլորտը, գիտեք, սա որ շրջանն է հերոստատեսության։ Ինքը նոր երևույթ էր դե 56 թվից, որ բացվեց, եւ հայտնի բան է, մասնագետները այդպես չկային հերոստան, նոր պիտի ծնվեին, եւ տարբեր տեսակի գունեղ, հետաքրքիր մարդիկ, եւ կինոյի ոլորտից, եւ թատրոնի, եւ մշակույթի ոլորտից հավաքվել էին, իրենք գունեղ եւ հետաքրքիր մարդիկ էին առհասարակ։ Եվ ես մթնոլորտը դրա համար եմ ես անընդհատ մղում ես հին աշխատողները, որ մի քիչ պատմեն այդ մթնոլորտից։ Բայց պարոն Օրդյանը թույլ չի տա ստել, երբ մենք հանդիպում ենք մեր ավագ գործընկերներին, նաև շենքում ասում են, որ հիմա դուք բողոքելու տեղ չունեք, որովհետև եւ տեխնիկապես եւ ամեն կերպ, հա, նույնիսկ լուսային է սարքերը, որ նոր են, շատ լավն են, իսկ այն ժամանակ դրանք չկային, ու սկսած ամեն ինչից այն ժամանակ չի եղել աշխատանքային ամենա էլեմենտար հիմա մեզ համար թվացող պայմանները, բայց ամեն դեպքում այն էնտուզիաստների թիմը հավաքվել է եւ կարողացել են ստեղծել հանրայինը,
ու այդ ակունքներում եք նաև դուք։ Ինչպես կարողացաք դիմանալ այդ փորձություններին, երբ դեռ նոր էր ստեղծվում հեռուստատեսությունը։ Դե պատկերացրեք, տեսագրություն, հասկացություն չկար։ Սև սպիտակ էր մեծ մասը պատկերների։ Բայց կար ավյուն, կար ցանկություն։ Չմոռանանք, որ հայկական հեռուստատեսությունը ամբողջ խորհրդային միությունում իր ծավալով ժամերի երկրորդն էր։ Եվ ավելորդ համեստությունից։ Եվ ընդունված իր ասել նաև որակով էր երկրորդը։ Անպայման, որովհետև առնվազն մի 15 քաղաք ես տարել եմ հայկական հեռուստատեսության ծրագիրը, եւ միշտ ոչ թե հենց հերթապա խոսքեր, այլ իրոք մարդիկ ասում էին, ինչու մենք չենք կարողանում այդպիսի բաներ անել։ Սա այն խմբագրությունն էր, որ Բաբկենը աշխատում էր, որ պատրաստում էին հաղորդումներ սովետական միության տարբեր հանրապետությունների հեռուստատեսներով ցուցադրելու համար։ Այսինքն փոխանակային, ասենք։ Այո։ Ընդունում էին ուրիշ հանրապետությունների ծրագրեր եւ լինում էին, ասենք, թե մերս Բալթյան հանրապետությունը այդ հետարքի անսովոր բաներ, բայց կարող եմ ասել, որ մերը լավագույնն էր։ Առանց ավելորդ համեստության։ Իրոք մերը լավագույնն էր։ Միակ տարօրինակ զուգատիպություն պետք ասեմ, լավ լրություն էր։ Հիմա որ նվագում էինք այս ստեղծագործությունը Երևանի գիշերներով, ով ա գրել այդ երգը, գիտեք։ Ով ա գրել։ Իմ հարազատ ընկեր Ռուբեն Աղվերջյանը միմիայն։ Ես զարմացա, հարցը ճիշտ ասած, ուզում եմ ասել Ռուբեն Աղվերջյանը, հետո մտածեցի։ Սովես խալ գիտենք։ Այդ ընթացքում, երբ որ մենք նվագում էինք այդ ստեղծագործությունը, Ռուբեն Աղվերջյանը զանգ տվեց։ Ու իրոք հիմա որ նայում եի, տեսա Ռուբեն Աղվերջյանը ինձ թվաց, կարողա մի բան սխալ ենք նվագում, ինչ որ մի ակորդ կամ ինչ որ մի մեղեդի մի մաս, երևի ասեցի ինձ ուղիղ եթերով նայում ա ու հիմա հարցնում, երևի սխալ մի բան են կարել, հեսա զանգելու ա և սկսի հերթական ուրեմն պախալակումների շարանը, բայց փառք Աստծո լավ պրծանք, ուրեմն Հախվերդյան Ռուբենի հետ ես արդեն մոտ մի 10 տարի ա մի հատ զայնասկավառակ ենք զայնագրում, վերջապես վերջացել ա։ Նոր զանգեց պաստորը նվագելու։ Հա, հենց նոր նվագելու ընթացքում շատ։ Բայց դիտում էր թե զգաց ուղղակի։ Չէ, չէր դիտում, ուղղակի ուրիշ շարժով էր զանգել, այդ զայնասկավառակի ուրեմն երաժիշտների անունները պետք է իրան ասեմ, բայց արդեն չեմ հիշում, որովհետև շատ երաժիշտներ են նվագել այդ զայնասկավառակում։ Բայց շատ լավ համընկավ զանգը պաստորը։ Այն ժամանակ դեռ շատ մի 10 տարի տղաս դեռ չէր ծնվել, մի խոսքով այդ երկար տևեց մի խոսքով, ու Ֆրանսիայից երաժիշտներ կային, Միացյալ Նահանգներից, ով ինձ մոտ հյուր էր գալիս, բոլորը Ռուբեն Աղվերջյանի ձայնասկավառակում նվագում էին։ Հիմա այդ ձայնասկավառակը վերջապես լույս կտեսնի, շուտով հետել կունենանք։ Հիմա բարդ գործ ունեք անելու, փաստորեն հիշել բոլոր երաժիշտների անունները եւ ազգանունները։ Բայց ես նաև մի հատ հետարքիր, այդ դուք խոսում եք, չէ, անցյալից, արխիվներից եւ այլն։ Օրինակ մի հետարքիր երկար, Կանանց Շատրվան, հիշում եք այդ երգը։ Ես չէ։ Որ երգը։ Կանանց Շատրվան երգ կար, հիշում եք։ Կանանց Շատրվան։ Բապկեն մեզ մերկին։ Շատրվան, հիշում եք այդ երգը։ Տենց երգ կար։ Երևի այստեղ չեմ։ Ժամանակին տենց Կանանց Շատրվան երգ կար Երևան քաղաքում մի քանի տեղ, ու դրան նվիրված ուրեմն երգեր կային։ Մի հատ որ արխիվներում փորփրեք, գտնեք, ինձ թվում ա։ Մարատը բայց կհիշի, ես զգում եմ, որ ուզում ա հիշի։ Ես մտքով լրիվ հիմա ուրիշ տեղ եմ։ Ես հիմա ուզում եմ Բաբկեին ասել, մենք ուզում ենք խոսել 60-ականների, 70-ականների այդ հրաշալի մթնոլորտի մասին, թե ինչ ստեղծագործ, ինչ մարդիկ էին, բայց հիմա Բաբկեին ուզում եմ հարցնել, տեսնում ես, ինչ լավ ստեղծագործական մթնոլորտ է հիմա 2021 թվականին, այ հիմա տաղավարում, ուղիղ եթերում, այն հրաշալի երաժիշտները, այս պայծառ երիտասարդները, այս դաժան իրականությունը, որ հիմա խոսում եմ հայկոն գլխիցս դուրս չի գալիս ուղղակի, ուղղակի թևաթափ ենք բոլորս, չգիտեմ, ոչ մի կերպ չեմ կարողանում ազատվել, չի տեղավորվում, թե ինչ եղավ մեզ հետ, ինչ եղավ Հայկոյի հետ, չգիտեմ, պիտի հարմարվենք։ Ինձ թվում ա, բայց Հայկոյին պետք ա միշտ պայծառ ու դրական հիշել, ոնց որ ինքը կար։ Ուրիշ կերպ չենք էլ կարող, ուղղակի
Թեվաթափ ենք պարզապես, որտեղ սա լինելու բան չէր, որ եղավ։ Միած վատ բան կա, որ պետք է այդ մտքից վազն անցնենք ու այդ այտենց վատ ասացվածքներ ունենք, պետք է թողենք, այդ գնամերի արի սիրեմ ասացվածքը պետք է դուրս գա մեր մտքից ու մեր հոգեբանությունից։ Այն մարդիկ, ովքեր որ կենթանի են ու կենթանի ժամանակ, պետք է հիմա ոնց ենք չէ, սենց մեծ արվում, գնահատում, այդ կենթանի ժամանակ է պետք է ամեն ինչը անել, առհասարակ բոլոր մարդկանց, բոլոր երևույթների մեր ազգի, որովհետև այդ մարդկանց, այդ մարդիկ այդ ժամանակ իրանց իմպուլսները տենց է շարունակվում, տենց պետք է շարունակենք, եթե մենք անընդհատ տխրենք ու անընդհատ լաց լինենք ու գլուխներս տենց կախ մնա, մենք իրավունք չունենք տենց ապրելու, տենց պետք է շարունակենք, Հայկոյի գործն էլ շարունակողներ կան ու կլինեն միշտ։ Այ հենց հիմա տենց կապրի իր արվեստը, էլի։ Իրականում հենց հիմա մոտավորապես նման մի բան էլ անում ենք, որովհետև 65 ամյակին ընդառաջ Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության պարոն Օրձյանը անդա հրավիրում է այստեղ մեր ավագործ ընկերների եւ այլն։ Այո, մեր փորձառու, ուրեմն նախկին մեր աշխատակիցներին, նաեւ նրանց, ովքեր հիմա էլ դեռ աշխատում են, երկարատև աշխատողներն, ուղղակի քանի որ Հայկոյին հիշեցինք, նաեւ ասեմ եւ այս անցյալն եք հիշում, Կորյուն Խումարյանը։ Կորյուն Խումարյան, գիտես, Կորյուն Խումարյանը կյանքից հեռացավ։ Մեր խմբագրության ղեկավարն է։ 70 չլրացած եւ այսօր Նորքի, ուրեմն Սուրբ Սարգիս եկեղեցում էլ հոգի հանգստի այս արարողությունն է, այսպես գնում են։ Պետք է վառ պահել նրանց հիշատակը, նրանց ստեղծագործությունները, նրանց ճանապարհը, նրանց ուղին միշտ հիշելով եւ շարունակելով։ Բայց հիմա, քանի որ Բաբկենը Գադաշիկ մեր տաղավարում է, վերադառնանք էլի 60-70-ականներ, մի քիչ հիշենք եւ Կորյունին Խումարյան, եւ այդ ժամանակները, որ աշխատում էինք, ինչ հաղորդումներ էինք անում, ինչ մտորորդներ, այստեղ էինք մենք ակամա այսպես շեղվեցինք, այո Բաբկեն։ Եվ իշնորիպ այդպիսի անհատների, որոնց նշեցինք, եւ Կորյուն Խումարյանը, եւ շատերը այդ մթնոլորտներ ստեղծվում, որ գալիս էր մի իրավիճակ, որ չափանիշ է, եւ չես կարող այդ չափանիշի ցածր լինել։ Ինչի մասին էիք հաղորդումներ պատրաստում։ Դե օրինակ մեր խմբագրությունը, որտեղ ես երկար տարիներ հետո աշխատեցի, երիտասարդականից, մի քիչ մանկական, մի քիչ սպորտային խմբագրություն, ռուսական խմբագրություն, որ այդպես պաշտոնապես կոչվում էր սովետական բանակի մարտիկներ եւ սաման։ Որովհետեւ այդ հաղորդումները, քանի որ խորհրդային միությունով պիտի պատտվեին, ռուսերեն էին անում հաղորդումները, ռուսերենը դե սովետական միության ընդհանուր լեզուն էր, այո։ Սա մի յուրահատուկ խմբագրություն էր, որովհետեւ այլ հանրապետությունում էր, հանրապետություններում ուրիշ էր վիճակը, բայց մեզ մոտ հետարքիր էր։ Ինչ որ մինուտ հաղորդման սկզբում ամեն կիրակի օրն էր լինում, մոտ 1.5 ժամ, 1-1.2 ժամ, դե ուսադիրներով պետք է լիներ նյութը, սահմանապահի կամ զինվորականի մասին, իսկ հետո արդեն ազատ ես, ինչ ուզում ես, սկսած գոլտնտեսություններից, վերջացած կալանավորման վայրից, ֆուտբոլից եւ ամենից, եւ դա յուրահատուկ էր, եւ ինչ ասեմ, ուսումնական անմեր ուսումնական հաղորդումներ, մանկականը մանկական, երաժշտականը երաժշտական, բայց մենք անում էինք ամեն ինչ, եւ դա բանը ստեղծագործող մարդու համար ավելորդ շատ պետական հնարավորություններ էր ստեղծում։ Այդ ուղիղ եթերներում, տաղավարներում անընդհատ խնդիրներ էին առաջանում տարատեսակ, որտեղ տեխնիկան իսկապես… Տեխնիկական խնդիր։ Հա, տեխնիկան իսկապես պարզունակ էր, եթե այսօր այդ համեմատում ենք, և խնդիրներ էին առաջանում։ Մեր մանավանդ տեսագրություն, որ չկար, լինում էին զավեշտալի իրավիճակներ նույնիսկ, բայց դա անխուսափելի էր։ Չեմ հավատում, որ զավեշտալի իրավիճակներ սովետական հեռուստատեսությունում։ Շատ շատ են լինում, եթե թույլ կտաք, ես կհիշեմ առնվազն մեկը։ Բայց չափի մեջ։ Չափի մեջ։ Չափի մեջ, բապնեն դուք եք չափի մեջ։ Չեմ հիշում, 70-ական թվականների կեսներ հավանաբար, ինչպես կանոն վերջում եթերի արդեն պետք է հեռուստա էկրանը մտանա, միշտ հաղորդավարը հերթապա լուրեր էր, շատ կարճ։ Լուրերի բովանդակությունը հետևյալն էր. Ճապոնիայում ճգնաժամ է, Ամերիկայում սեամորտներին են ճնշում, Ֆրանսիայում գործադուլ է, Ավստրալիայում հրդերներ են, Սովետը դրախտ է, սոցիալիստական երկրները լավ են այդտեղ։ Կարծես թե մեծ հաշվով բան չի փոխվել։ Լավ, սա որպես կատակ։ Ու քանի որ ասենք թե ես ունեի տեսագրություն, պետք է սպասեմ, որ վերջանա բոլոր հաղորդումները, երկու, երբեմն 3 ավտոբուս բոլորիս տանում էին իրենց տները։
գիշերը 1:30-2-ին։ Եթե վերջանում էր տներով բաժանում էին աշխատողներին։ Ու հաղորդավարը որ այդ լուրերը ասեց, այնպես ստացվեց, որ դա ես էլ եկել եմ, որ սпасեմ, նստել եմ այնտեղ ականատես եմ։ Ռեժիսորը հանեց պատկերը հաղորդավարի ու գիշերային Երևանի նկար գնաց։ Բայց չգիտեմ ինչ պատահեց, դե հնչյունային ռեժիսորն էլ պարզա, որ ինքն էլ անջատեց միկրոֆոնը։ Ոնց եղավ սխալ մամ թե ինչ որ բան, ռեժիսորը նորից տվեց պատկերը հաղորդավարի։ Նորից հա, հաղորդավարը թերթերը բան անում, հավաքում է, որ ծածկում է հաղորդավարը։ Այո, եթե ինձանից չի նեղանա, Ալեքսանդր Սահակյանն էր, բայց ոչ մի պատման չի արի մարդ։ Եթերով մեկ հայտնվել ինչ չի նեղանալու։ Հնչյունային ռեժիսորը հավանաբար փորձ անփորձեր, նա կարծես քանի որ հայտնվեց եթերում, ինքն էլ բաց այդ միկրոֆոնը եւ Ալեքսանդր Սահակյանը ասում է. այսօրվա ստերից էլ պրծանք։ Վերջացավ նրանով, կարծեմ որ հաջորդ օրը հնչյունային ռեժիսորին հերացրեցին աշխատանքի։ Լավ, Ալեքսանդր Սահակյանին իհարկե մի օր անպայման տաղավար են գրավելու, պատմել կտանք, տեսնենք ինչ եղավ սրա ավարտը։ Այս դա դժվար երկիր է, սովետական երկիրը։ Հա, համաձայն եմ, բայց հումոր էլ կար, անշուշտ։ Հիմա օրինակ, եթե Մարատը թույլ տա, ես հիշեմ մի դեպք չափի մեջ։ Անպայման։ Եվ միջև 70-ականների կեսերը այսպիսի պաշտոն կար հերոստատեսության տնորեն։ Շատ մեծ անհատականություն էր Մարատ Գուրգենիչ Մայնոսյանը, որտեղ մի ժանակաշրջանում դա վերացավ, ուղղակի նախագահի տեղակալ էր կոչում։ Ինչևէ, շատ մեծ վառ անհատականություն էր Մարատ Գուրգենիչ Մայնոսյանը, որի օրոք ես ընդունվեցի հերոստատեսություն, հետո ինքը գնաց։ Շատ վառ անձնավորություն ու լավ մտավորական էր։ Այո։ Եկավ մի ուրիշ տնորեն, եւ ես ինչ որ թղթով պետք է մտնեմ նրա մոտ, որ ստորագրեմ, դուրը թակեցի, ձայն չկա, ի մտա։ Տեսնեմ այս մարդը կարմրած, ահավոր ու սպիտակ մազեր ուներ արդեն, չնայած ինքան էլ մեջ էր տարիքով, եւ կոնտրաստ էր կարմիր դեմք եւ սպիտակ մազեր եւ խոսքերիդ մեջ չափավոր կլինես, ասա, ասա։ Եվ լսում եմ ինչ որ բղավոցներ, եւ այս մարդը ասում է, ախր Անտոն Երվանդովիչ, ախր Անտոն Երվանդովիչ, Քոչինյանի հետ է խոսում։ 3 րոպե տեւումա դա, ախր Անտոն Երվանդովիչ, վերջում դնում է լսափողը եւ իր Բաբկեն վրդովմունքը անարդարության աշխարհի դեմ դեպի երկինք հաղում։ Պարզվում է ինչ է կատարվել, նախորդ օրը ցույց են տվել Անտոշկա, Անտոշկա իդեոմ կապած կարտոշկու մուլտը, Անտոն Երվանդովիչն էլ որոշել է, որ պետքա պատժել այդ մարդը։ Այդպիսի զավեշտալի դեպքեր շատ են եղել։ Շատ իհարկե հաճելի եւ հետաքրքիր է, որ թիշում ենք այս ամենը, ցավոք մեր ժամանակը արդեն սպառվում է։ Գիտեք, չէ, եթե հիմա մենք բոլորս դուրս գանք Բաբկենին թողնենք, այստեղ ինքը միջև երկու պատմություններ կպատմի, հանգիստ ընդհատեք, հիմա եթերից դուրս գանք, ինքը շարունակելու է մնալ, մի քիչ հերոստատեսությունում շրջել ու պատմություններ պատմել։ Շնորհակալ ենք ձեզ այս հետաքրքիր պատմությունների համար։ Մեր տաղավարում էր Բաբկեն Գադաչկը եւ Մարատ Օրձյանը, մեր ավագ գործընկերները, անցյալով չենք խոսում գործընկերների մասին, դուք միևնույնն է մեր ավագ գործընկերն եք, եւ քնցրենք մեր երաժշտներին իհարկե ստեղծագործություն նվագել։ Շադիր նայեք քիշեք
հատուկ արխիվների համար։ Շնորհակալություն։ Վագեն Հարապետյան, Արտյոմ Մանուկյան, Արման Մնացականյան, այնինչ այսօր կատարվում է մեր տաղավարում, իհարկե տարիներ հետո արդեն համարվում է արխիվ, շնայց այս պայից սկսած արդեն համարվում է արխիվ, և նույնիսկ եթե արխիվում չգտնվի այս կանաչ շատրվանը, արդեն հենց նոր վերստեղծեցինք այս կանաչ շատրվանի ձայնագրությունը։ Շնորհակալ ենք դրա համար ձեզ։ Շնորհակալ ենք անչափ, և ինչպես գիտեք, արդեն շատ հաճախ շաբաթական 2 օր մեր տաղավարում հյուրընկալելու ենք պարոն Օրդյանին, ով իր հյուրերի հետ պատմելու է հայնային հեռուստաընկերության արխիվից, անցյալից, կիսվելու է հետաքրքիր պատմություններով ու մեր եթերը դարձնելու է էլ ավելի հետաքրքիր։ Շնորհակալ ենք ձեզ, շատ իհարկե հաճելի է միշտ տեսնել մեր ավագ գործընկերներին և լսել այն պատմությունները, որոնք կապված են հանրային հեռուստաընկերության տարբեր տարիների հետ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր երեկոյան 23:10-ին առաջին ալիքի եթերում կարող եք դիտել բենեֆիս հաղորդման կրկնությունը։ Բենեֆիսը իհարկե նվիրված է լինելու մեր սիրելի Հայկոյի վառ հիշատակին, և այսօր պայմանավորվել ենք նաև Հայկոյի մտերիմ ընկերների հետ, որ նրան միշտ հիշելու ենք ժպիտով իր բարությամբ, որովհետև նա էլ ամեն հանդիպմանը կապ չունի, ինչ միջավայրում էր այդ հանդիպումը, կապ չունի ծանոթ անծանոթ մտերիմ, թե օտար մարդու հետ էր շփվում, միշտ ժպիտ էր պարգևում այդ մարդկանց, ուստի եկեք Հայկոյին միշտ մենք էլ հիշենք ժպիտով։ Այո, հիշենք ժպիտով, և ինչպես Հայկոն էր սիրում կյանքը, այդպես էլ մենք սիրենք իրար շատ հաջողություն։ Կհանդիպենք։ Ես քեզ սիրարվել եմ, ինչքան հոգիս ուժ ունի, սիրում եմ։